Իսրայելի թագավորներից ամենահայտնիներից մեկը Սողոմոնն էր, ով հայտնի էր իր անզուգական իմաստությամբ։ Աստված նրան բացառիկ խելք էր տվել, և նրա վճիռները նույնիսկ մեր օրերում օրինակ են բերվում որպես արդարության և խորագիտության խորհրդանիշ։ Մի օր Սողոմոնի դատարան բերեցին երկու կին, որոնք վիճում էին մի երեխայի համար։ Երկուսն էլ պնդում էին, որ երեխան իրենցն է։ Չկար որևէ վկա կամ փաստ, որը կարող էր ապացուցել, թե ում է պատկանում երեխան։ Թագավորը մի պահ լռեց, մտածեց, ապա հրամայեց. «Բերեք ինձ սուրը, եթե դուք չեք կարող որոշել, թե ումն է երեխան, ես կբաժանեմ նրան երկու մասի և ամեն մեկդ կեսը կստանաք»։ Մի կին անմիջապես բացականչեց. «Ոչ, խնդրում եմ, մի սպանիր երեխային, ավելի լավ է թող նա լինի մյուս կնոջ մոտ, միայն թե ողջ մնա»։ Մյուս կինը, սակայն, չտատանվեց և ասաց. «Թագավոր, ճիշտ ես որոշել, բաժանիր երեխային, որպեսզի ոչ ոք նրան չստանա»։ Այդ պահին Սողոմոնը հասկացավ, թե ով է երեխայի իսկական մայրը։ Նա երեխային տվեց այն կնոջը, ով պատրաստ էր հրաժարվել նրանից, միայն թե նա ողջ մնա։ Այս դատավճռից հետո Սողոմոնի իմաստությունը դարձավ լեգենդ, և ամբողջ Իսրայելն ընդունեց նրան որպես ամենախելացի ու արդար թագավոր։ Սողոմոնի պատմությունը ցույց է տալիս, որ իրական իմաստությունը ոչ միայն գիտելիքն է, այլ նաև ճիշտ որոշումներ ընդունելու կարողությունը։ Երբեմն ճշմարտությունը բացահայտելու համար պետք է խորամանկ մոտեցում ունենալ։ Ինչպես Սողոմոնը իմաստությամբ բացահայտեց իսկական մորը, այնպես էլ երկնավոր Հայրը գիտի, թե ովքեր են նրա ճշմարիտ զավակները։ Նա չի նայում միայն բառերին կամ պնդումներին, այլ սրտին։ Երկու կանանց միջև վեճը կարելի է համեմատել այս աշխարհի պայքարների հետ, որտեղ մարդիկ երբեմն պատրաստ են ամեն ինչ զոհաբերել սեփական ցանկություններն ու շահերը բավարարելու համար։ Սակայն Աստված, ինչպես Սողոմոնն արեց, փորձության միջոցով բացահայտում է մեր իսկական հավատարմությունը։ Այն կինը, ով պատրաստ էր հրաժարվել իր երեխայից, միայն թե նա ողջ մնա, նման է այն անձին, ով իր սերն ու զոհողությունը վեր դասում է սեփական շահից։ Նույնը կարելի է ասել նաև Աստծո մասին։ Նա իր միածին որդուն տվեց մեզ, որպեսզի մենք ապրենք։ Նրա սերը այնքան մեծ է, որ նա պատրաստ էր ամեն ինչ զոհել,